Հաճարիս մտարովիս ագրոհաբիս ադես ակարտոլոս ծի թելի ժուրիս ազոգադոյովիս էրտոբլիվի ակցիը մարդող էլա խանդաս մուլեպիս դասախմար է բլատ նեպիս միր մոգալակ ես եկնեմա սաշուալեմա գամուխատոս սոլիդարովա մ Աղնիշնուլի ակցիա իտվալի սինեպցրով չայերտոս աչէ իզլեպա մակսիմալ ուրատ մետիրա ոդենովա ռոգործ սավաճրով ծերտիլ էպիս, ծենտր էպիս, ասև է շեղուզլի ակցիաշի չայերտոս կսել էպ, սուպերմարկետ էպս դա, ես արես միսասալ ուլուպեպիս շեկուրաշի, բետա շենտգում աճարիս ուտավորովա գանախործելեպս ամիս միծադեպաս իմ ադամենեպիս ույսաց ույստ խոտեղաս ուազմետաս չերդեպա։